2025-ը։ Մանթաշյանց գործարարների ակումբի նախաձեռնությամբ հունիսի 30-ից հուլիսի 6-ը Հայաստանում կանցկացվի Մանթաշյանց Գլոբալ բիզնես ֆորում 2025-ը։ Այս տարի արդեն չորրորդ տարին է իրականացվում բիզնես ֆորումը, որի մեկնարկը տրվեց հունիսի 30-ին Մատենադարանում։ Գլոբալ բիզնես ֆորումին մասնակցելու են եկել ավելի քան 20 երկրից, այդ թվում Ֆինլանդիայից, Չինաստանից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից։ Աշխարհի 400 գործարար կհամախմբվի մեկ հարթակում։ Ամենակարևորը դա հաստատուն դինամիկան է, որ տարեց տարի մեր ակումբը եւ մեր ֆորումը գնալով ավելի մասշտաբային է դառնում։ Կարևոր նպատակներից մեկը համախմբվել հայոց գործարարներին ամբողջ աշխարհից, որի արդյունքում ուժեղանում է յուրաքանչյուր հայ գործարար իր տեղում, իր երկրում, իր քաղաքում, բայց այդ պրոցեսը իր հերթին նաև ուժեղացնում է հայոց երկիրը։ Գլխավոր առաջին նպատակներից մեկն է Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում հայկական տնտեսական ռեսուրսի միավորումը։ Մանթաշյանց Գլոբալ բիզնես ֆորում 2025-ի բացման պաշտոնական արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչներ, պաշտոնական անձինք, բիզնես ոլորտի ներկայացուցիչներ։ Մանթաշյանցը ինքը էթնիկ ակումբ է, այսինքն միավորում է բիզնեսմենների, հայ բիզնեսմեններին տարբեր երկրներից եւ դա գլխավոր չափանիշն է եւ մեր նպատակն է ստեղծել հայկական բիզնեսմենների, հայ բիզնեսմենների ամենամեծ գլոբալ ցանցը, որը կմիավորի իրենց տարբեր հետաքրքրությունների, այդ թվում նաև բիզնես հետաքրքրությունների շուրջ։ Մեր գլխավոր խնդիրներից մեկն է, որ գործարարները կարողանան գլոբալ մտածեն եւ գլոբալ գործեն, ու նմանատիպ հանդիպումները այդ բոլոր հնարավորությունները տալիս են։ Օրինակ, ներդրումային պրոյեկտներ են պրեզենտացիա արվել, օրինակ, անցյալ տարի մեր գլոբալ սամիթի արդյունքում մոտավորապես 20 միլիոն դոլար է ներդրում եղել Հայաստանում։ Մեր դրսի գործարարներն եկել ներդրում են արել Հայաստանում, այդ 7 օրերի ընթացքում են այդ որոշումները կայացրել։ Դրանց մի մասը արդեն արվել են, մի մասը պրոցեսի մեջ են։ Հիմա այս տարի էլ են լինելու նման պրոցեսներ ու վստահ եմ այս տարի էլ ինչ որ արդյունք կլինի, կամփոփենք վերջում։ Տեսնենք, այս տարի էլ գուցե 40 միլիոն դոլարից ստացվեն ներդրումներ։ Տարեցտարի նոր թափ հավաքող բիզնես ֆորումի շրջանակում շուրջ 7 օր կիրականացվեն տարաբնույթ միջոցառումներ, պանելային քննարկումներ, հանդիպումներ պետական կառույցների ներկայացուցիչների հետ, գործնական աշխատարաններ, նեթվորքինգներ, բիզնես տուրեր դեպի մարզեր։ Շատ կարևոր է նրանում, որ այդ ջերմ փոխհարաբերությունների ներքո ստեղծվում է բիզնես փոխհարաբերություններ եւ ի վերջո ամենակարևորն այն է, որ այդ բիզնես փոխհարաբերությունները բացի շահ հետապնդելուց, շահ հետապնդելը մի քիչ չակերտավոր է, որովհետեւ դա ծառայություն է տնտեսությանը, իսկ ծառայությունը տնտեսությանը դա ծառայություն է պետությանը։ Շատ ինտենսիվ է այս անգամ եւ մասնակիցների քանակն է բավականին տպավորիչ, շուրջ ավելի քան 300 մասնակից, ամբողջ համասփյուռ հայությունը այսօր գործարար միջավայր հավաքվել է Հայաստանում։ Ինչ շատ հաճելի է ներկա լինել որպես հյուր միջոցառմանը։ Սա ես հասկացա, որ մեծ ընտանիք է, որը որ ավելի կարևոր է։ Այստեղ մարդիկ համագործակցում են, ընկերանում են։ Մանթաշյանց Գլոբալ բիզնես ֆորումի ավարտը կտրվի գալա ընթրիքով եւ մշակութային ծրագրով։